Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, եթերում կրկին Բանն Աստծո քրիստոնեական հաղորդաշարն է։ Այսօր մեր թեման, որի մասին կխոսենք, անվանել ենք Հովհաննեսի 3:16։ Ընդհանուր առմամբ սա մեր անցյալ հաղորդման սկսած թեմայի Հիսուսի և Նիկոդեմոսի զրույցի շարունակությունն է։ Նախ հիշեցնեմ, որ Հիսուսը անցնում է Նիկոդեմոսի այդ ինչպես կարող է լինել հարցի պատասխանին։ Տեր Հիսուս նախ հայտարարեց, որ Նիկոդեմոսը և նրա ներկայացրած մարդիկ չընդունեցին իր վկայությունը և եթե Նիկոդեմոսը և նրա համախոհները չեն հավատում այն ամենին, ինչ նա ասում էր նրանց երկրային հարցերի մասին, ապա ինչպես կարող են հավատալ, երբ նա սկսի խոսել երկնային բաների մասին։ Այստեղ կցանկանայի շեշտել, որ երկրային և երկնային հարցերի միջև չպետք է պատկերացնել հակադրություն, այլ մի աստիճանական առաջընթաց։ Երկուսն էլ վերաբերում են հոգևոր բաներին, բայց երկնային հարցերը գերազանցում են երկրայիններին։ Եվ ուշագրավ է այն, որ երկրային բաներ արտահայտությամբ Տեր Հիսուս նշում էր այն, ինչ նա այս զրույցում արդեն ասել էր՝ նոր ծնունդը և դրա անհրաժեշտությունը։ Այդ բաները վերաբերում են մարդկանց և տեղի են ունենում երկրի վրա։ Դրանք հանդիսանում էին նախաբան դեպի ավելի բարձր հարցեր, երկնային բաներ, ինչպիսիք են առաջինը՝ մարդու որդու իջեցումը և բարձրացումը, երկրորդը՝ Աստծո սիրո ցույցը աշխարհին, երբ նա իր միածին որդուն պարգևեց դրա համար, և երրորդը՝ դատավճիռը, որ գալիս է նրանց համար, ովքեր չեն հավատում իրեն։ Անդրադառնալով առաջին մտքին նշեմ, որ 13-րդ խոսքի բովանդակությունը ճիշտ է կապել հաջորդ խոսքի հետ։ Այնտեղ մենք կարդում ենք, որ մարդու որդին պետք է բարձրացվի, այլ կերպ ասած, խնդիրը ոչ թե այն է, թե ով կարող է գիտելիք բերել երկնային աշխարհից, այլ այն, թե ով կարող է մուտք գործել այդ վերերկրային աշխարհ։ Անհրաժեշտ է հասկանալ նաև բարձրացել բառաձևը որպես ակնարկ Դանիելի մարգարեության 7-րդ գլխի 13-ից 14-րդ խոսքերին։ Այն վերաբերում է ապագա իրադարձությանը, որը նկարագրված է այնպես, կարծես այն արդեն տեղի է ունեցել, այսպես կոչված մարգարեական հեռանկար։ Դրանից բխում է երկնքում նրա շարունակական ներկայությունը, ինչի մասին խոսում են այս խոսքի վերջնական բառերը, որն է երկնքում, համեմատեք նաև Հովհաննեսի 1-րդ խոսքի հետ։ Մարդու որդու երկինք բարձրանալու թեման Տեր Հիսուս շարունակեց ցույց տալով, որ դա պիտի իր ավարտին հասնի նրա բարձրացման միջոցով խաչի վրա։ Որպեսզի Նիկոդեմոսը սա ավելի լավ հասկանա, նա վկայակոչեց պղնձե օձի պատմությունը Թվոց 21-8 խոսքից։ Երբ Իսրայել ժողովուրդը անապատում հերթական անգամ տրտնջաց, Աստված պատժեց նրանց, ուղարկելով թունավոր օձեր։ Ժողովուրդը խոստովանեց իր մեղքը, և Աստված պատվիրեց Մովսեսին պատրաստել պղնձե օձ և ամրացնել այն մի ցցի վրա ճամբարի կենտրոնում։ Ովքեր թունավորվել էին, եթե նայում էին պղնձե օձին, ապրում էին։ Այդ իրադարձությունը խորհրդանշում էր մարդու որդու բարձրացումը։ Համեմատության հիմնական կետը հենց այդ բարձրացումն է։ Այդ տեսանկյունից պետք է նաև հաշվի առնել Եսայիայի 52-րդ գլխի 13-րդ խոսքը, որտեղ խոսում է Տիրոջ տառապյալ ծառայի բարձրացման մասին։ Այստեղ Տեր Հիսուս իր խաչելությունը չի նկարագրում որպես նվաստացում, այլ որպես բարձրացում։ Համեմատեք Հովհաննեսի 8-28 և 12-32 խոսքերի հետ։ Դրա պատճառն այն է, որ այս կերպ նա պիտի փառավորվեր և նրանց, ովքեր հավատում են իրեն, պիտի շնորհեր հավիտենական կյանք։ Այս բարձրացումը աստվածային անհրաժեշտություն էր, ճիշտ այնպես, ինչպես Մովսեսի դեպքում պղնձե օձի բարձրացումը։ Այն ժամանակ անապատում այդ օձին նայելը մահամերձ իսրայելացիների համար Աստծուց տրված միջոց էր կյանքը պահպանելու համար։ Գրված է Թվոց 21-րդ գլխի 9-րդ տողում։ Նույն կերպ էլ մարդու որդու խաչի վրա բարձրացումը պիտի ծառայի նրան, որ հավատացողները ստանան հավիտենական կյանք,
Սակայն այս երկրորդ իրադարձությունն ավելի մեծ կարևորություն ուներ, եթե առաջին դեպքում խոսքն ընդամենը մահվան ժամանակավոր հետաձգման մասին էր, ապա այժմ խոսքն առհասարակ մահվան հաղթահարման մասին է, այն փոխարինելով լիարժեք հավիտենական կյանքով։ Հավիտենական կյանք կամ պարզապես կյանք արտահայտությունը Հովհաննեսի ավետարանում հաճախ է հանդիպում։ Այս հասկացությունը Հովհաննեսի ավետարանում փոխարինում է Աստծո թագավորություն հասկացությանը, որը հիմնական տեղն է զբաղեցնում համատես ավետարաններում։ Երկու հասկացություններն էլ ընդհանուր ունեն այն, որ դրանց միայն ապագային վերաբերվող երևույթներ չեն։ Հավիտենական կյանքի գաղափարի մեջ Հովհաննեսն ամփոփում է այն ամենը, ինչ առկա է Տիրոջ հետ լիակատար հաղորդակցության մեջ։ Յուրաքանչյուր ոք, ով հավատում է նրան, այսինքն նա, ով հավատում է մարդու որդուն որպես խաչի վրա բարձրացված փրկչի։ Դա հնարավոր է միայն վերստին ծնունդ ունենալու շնորհիվ, գրված է 3 և 5-րդ խոսքերում։ Գալով մեր այսօրվա թեմայի բուն հատվածին, նախ նշեմ, որ Տեր Հիսուսը մեկ նախադասությամբ ամփոփեց այն ամենը, ինչ ասել էր Նիկոդեմոսին, սա կարելի է անվանել ավետարանը ավետարանում, քանի որ դրա մեջ արտահայտված է ողջ փրկության պատգամը։ Ավելի վաղ նա Նիկոդեմոսին ցույց տվեց աստվածային փրկության ծրագիրը, որը պիտի իրականանար մարդու որդու խաչի վրա բարձրացման միջոցով։ Այժմ նա բացահայտեց դրա խորագույն հիմքը, այսինքն Աստծո անզուգական սերը աշխարհի հանդեպ։ Որպեսզի ցույց տա, թե որքան մեծ է Աստծո այդ սերը, Հովհաննեսը նախադասության սկզբում ընդգծված կերպով օգտագործում է հոուտոս, այսպես կամ այդքան շատ թարգմանված հունարեն բառը։ Աշխարհի հանդեպ իր սիրո մեջ Աստված այնքան հեռու գնաց, որ տվեց իր միածին որդուն։ Այստեղ մարդու որդի տիտղոսը դիտավորյալ փոխարինվել է իր միածին որդի, հունարեն մոնոգենես արտահայտությամբ, համեմատեք Հովհաննեսի առաջին գլխի 14-րդ խոսքի հետ, որտեղ միածին եզրը հատուկ կարևորություն ունի։ Այլ կերպ ասած, Աստված տվեց իր ամենասիրելին, իր ամենաթանկագինը, կարող եք համեմատել Ծննդոց 22-ի 16-րդ և Հռոմեացիս 8-ի 32-րդ խոսքերի հետ։ Բացի այդ, տալ բառը այստեղ վերաբերում է ոչ միայն որդուն աշխարհ ուղարկելուն, ինչպես գրված է խոսք 17-ում, այլև նրա զոհաբերությանը, մահվան մատնելը։ Այստեղ ասվածը շատ նման է առաջին Հովհաննեսի 4-ի 9-ից 10-րդ խոսքերում գրվածին։ Կոսմոս աշխարհ թարգմանվող տերմինով Տերը նկատի ուներ մեղավոր Աստծուց օտարված մարդկային աշխարհը։ Այս աշխարհի վրա Աստված իր անսահման սիրով խղճաց, և դրա նպատակը այն էր, որ յուրաքանչյուր ոք, ով հավատում է նրա որդուն, չկորչի, այլ ունենա հավիտենական կյանք։ Համեմատեք խոսք 15-ի, ինչպես նաև Հովհաննեսի 12-րդ գլխի 46-րդ խոսքի հետ։ Աստծո նպատակը հենց դա էր՝ փրկել մարդկանց կորուստից և դատաստանից, ինչպես գրված է 18-րդ և 36-րդ խոսքերում, սակայն դա ենթադրում էր, որ նրանք պետք է հավատային որդուն։ Մինչ առաջ անցնելը նշենք, որ Հովհաննեսի գրելաոճը միշտ չէ, որ պարզ արտահայտում է մեջբերման ավարտը։ Պարզ չէ, թե արդյոք 16-ից 21-րդ խոսքերը Նիկոդեմոսին ասած Հիսուսի խոսքերն էին, թե ավետարանի հեղինակի մեկնությունը։ Աստվածաբան Մերիլթենին կարծում է, որ եթե այդ հատվածը Հիսուսի ուղղակի խոսքը չէ, անկասկած առնվազն հիմնված է այն ամենի վրա, ինչ նա ասաց Նիկոդեմոսին։ Պարզաբանելու համար 16-րդ խոսքում ասվածը Տեր Հիսուս մի քայլ հետ գնաց և խոսեց իր աշխարհ գալու մասին։ Երբ Աստված ուղարկեց իր որդուն աշխարհ, նրա նպատակը ոչ այլ ինչ էր, քան այդ աշխարհի փրկությունը։ Աստծո նպատակը երբեք չէր եղել աշխարհը դատապարտելը։ Ավետարանում հաճախ հանդիպում ենք այս հակադրությանը, ոչ թե, այլ որպեսզի։ Այս արտահայտությունը երկու նպատակ ուներ՝ ավելի ուժեղ ընդգծելու Աստծո փրկարար սիրո գաղափարը։ Այն փաստը, որ այս խոսքում աշխարհ հունարեն կոսմոս բառը 3 անգամ օգտագործում է, ընդգծում է փրկության համընդհանուր բնույթը։
Աստծո ծրագիրն ընդգրկում էր ողջ մարդկությունը, համեմատեք Եսայիայի 49:6-7 եւ 52:15 խոսքերի հետ։ Սակայն դրանով Հիսուս չէր ցանկանում ասել, որ այսուհետև դատաստան չի լինելու։ Աստծո փրկարար գործողության հակառակ կողմում անխուսափելիորեն գոյություն ուներ նաև դատաստանը, եւ դա միայն ապագային չէր վերաբերվում, այն արդեն իսկ տեղի էր ունենում, այսինքն մարդն ինքը իր վրա բերում էր դատաստանը, որովհետև չի հավատում Աստծո միածին որդու անվանը։ Հավատալ նրա անվանը արտահայտությունը բնորոշ է Հովհաննեսի ավետարանին, այստեղ այն հավասարազոր է, հավատալ Աստծո միածին որդուն արտահայտությունը համեմատեք նաև խոսք 36-ում հավատալ որդուն արտահայտության հետ։ Դատաստան հունարեն կրիզիս բառով Տեր Հիսուս կրկին անդրադառնում է նա արդեն դատապարտված է արտահայտությանը։ Հետևաբար այստեղ այն պետք է թարգմանել որպես դատաստան, ընդգծելով նաև բաժանման իմաստը։ Եվ սա է դատաստանի արտահայտությամբ Տերը ներկայացրեց դատաստանի բնորոշումը, այսինքն լույսը եկավ աշխարհ, բայց մարդիկ ավելի սիրեցին խավարը, քան լույսը։ Այստեղ Տերն ակնարկում էր իր աշխարհ գալուն, նրա գալուստով լույսը փայլեց այն խավարի մեջ, որում մարդիկ գտնվում էին, բայց նրանք չկարողացան տանել այդ լույսը եւ մերժեցին նրան։ Մարդիկ արտահայտությունը այստեղ խորհրդանշում է ողջ մարդկության հոգևոր վիճակը։ Այս խոսքերը կապված են Հովհաննեսի ավետարանի նախաբանի երկու հատվածների, առաջինի 4-5 եւ 9-11 խոսքերի հետ։ Այդ չճանաչել եւ չընդունել իրավիճակների խորքային պատճառը Հիսուսը այսպես բացատրեց. մարդիկ ավելի սիրեցին խավարը, քան լույսը։ Այստեղ հունարեն մալոն բառը, որ թարգմանված է ավելի, ցույց է տալիս կատարված բացարձակ ընտրությունը, եւ այս ընտրության պատճառը Հիսուսը բացատրում է հետեւյալ կերպ, որովհետեւ նրանց գործերը չար էին։ Սրան հակառակ մյուսները ներգրավում էին նրա կողմից։ Դրանք այն մարդիկ էին, ովքեր գործադրում էին ճշմարտությունը։ Ճշմարտությունը գործադրել արտահայտությունը սեմիտական բառակապակցություն է, որը բառացի նշանակում է, որ այնպես գործել, որ ճշմարտություն առաջանա։ Ճշմարտություն հասկացությունը այստեղ վերաբերում է այն ամենին, ինչ գալիս է Աստծուց։ Համեմատեք առաջին Հովհաննեսի 1:8 խոսքի հետ։ Աստծո մեջ արտահայտությունը նշանակում է միություն Աստծո հետ եւ համապատասխանություն նրա կամքին։ Վերջում նշեմ, որ Հիսուսի ու Նիկոդեմոսի հանդիպման մասին այս պատմության մեջ որևէ նշում չկա այս հրեա պաշտոնյան ընդունեց Քրիստոսին թե ոչ։ Այնուամենայնիվ 7-րդ գլխում կրկին հանդիպում ենք նրան, որտեղ նա անուղղակի ձևով պաշտպանում է Հիսուսին հրեա մյուս իշխանավորների առաջ, իսկ 19-րդ գլխում օգնում է Արիմաթեացի Հովսեփին թաղելու Հիսուսին։ Ակնհայտ է, որ ինչ որ պահի նա անձնական որոշում էր կայացրել հավատալու Հիսուս Քրիստոսին եւ անմնացորդ ծառայելու նրան։ Այսպիսով մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, եղեք օրհնված, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Ցտեսություն։